The Western Armenian language. Arevmdahayerēn. Numbers. 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10. Greetings and phrases. Բարի եկար, բարև, ինչպես ես, լավ եմ իսկ թուն, ես հալ լավ եմ, լավ չեմ, ինչ կա չգա, ոչինչ, շատ ոնցվնե չենք տեսնված, անունդ ինչ է, անունս է, ուրախ եմ, նմանաբես, ուրգե ես, Հայաստանեն եմ, բարի լույս, բարի գեսոր, բարի իրգուն, հիշեր բարի, լույս բարի, ցդեսություն, հաճողություն, բարի օր, բարի ախորժակ, գահասկնաս, գահասկնամ, չեմ հասկնար, այո, ոչ, թերևս, չեմ գիտեր, անգլերեն գխոսիս, այո, հիչմը, ներողություն, հաջիս, շնորհակալություն, շարժեր, քեզի գսիրեմ, Vocabulary. ես, թուն, ան, մենք, թուք, անոնք, հոս, հոտ, հոն, ընտանիք, մայր, հայր, քույր, եղբայր, մեծմայր, մեծհայր, մորաքույր, քերի, հորաքույր, հորեղբայր, գին, ամուսին, զոքանչ, աներ, քենի, աներորդի, կեսուր, կեսրայր, դալ, դակր, աչք, քիթ, փերան, ագանչ, այդ, շրթունք, հոնք, թարթիչ, ագրա, լեզու, սիրտ, ցերկ, ոտք, շուն, կադու, ցի, կով, արձիվ, առույց, վակր, հովազ, ընցուղդ, մողեզ, բդուղ, ձիրան, նուր, խնձոր, դանց, նարինջ, խաղող, թեղծ, ելակ, սալոր, ցմերուկ, սեղ, թութ, թուզ, արքայախնձոր, փանչարեղեն, լոլիկ, վարունգ, ստեբղին, բղբեղ, քետնախնձոր, ճագնթեղ, շողկամ, փողկ, սունկ, ծնեփեք, հաց, բանիր, գատ, թեյ, սուրճ, չուր, քարեչուր, քինի, դուրմ, շաքար, քաղցր, թթու, գծու, լեղի, ջերմակ, սև, թեղին, կանաչ, կարմիր, կաբույտ, նարնջակույն, մանիշակակույն, վարդակույն, մոխրակույն, սրջակույն, ոսկեկույն, արծաթակույն, օդանավ, ինքնաշարժ, հանրագարկ, համագարքիչ, հեռացայն, հեռադեսիլ, թքալ, բադարակաղ, թանակ, սեղան, աթոր, բազմոց, փնություն, երկինք, ամբ, արև, լուսին, աստղ, ձիածան, անցրև, ցույն, ծար, ծաղիկ, դերև, գոչխ, արմատ. The parable of the Prodigal Son. Աբա ըսավ, մարդը ուներ երկու որդի, անոնց մե գրծերը ըսավ հորը, հայր, դուր ինձի կունեցած էդ ինձի վիճակվելիք բաժինը, անալ բաժնեց անոնց իր ունեցածը, շատ օրեր չանցած, գրծեր որդին ժողվեց բոլոր բաները, մեկնեցավ հերավոր երկիրը ու հոն բջացուց իր ունեցածը, անարագությամբ ապրելով, երբ զասեց ամենը, սաստիկ սողմ եղավ այդ երկրին մեջ, և ինքը սկսավ գարոդության մեջ լալ, ուստի քնած, այդ երկրին քաղաքացիներեն մեկուն քով մտավ, անալ իր արդը ղրգեց զայն, խոզարածելու համար, կցանգար խոզերուն գերած եղջյուրեն իր փորը լեցնել, բայց ոչ մեկը գուդար անոր, և ինքն իրեն քալով, ըսավ, քանի վարձկաններ կան հորս տունը, հացով լիացած, ու ես հոս սովամախ կգործվիմ, կանգնիմ, երթամ հորս քով, և ըսեմ անոր, հայր, մեղանչեցի երկնքիդ եմ ու քու առջև էդ, և ալ արժանի չեմ քու որդիդ կոչվելու, ըրեզ իս վարձկաններեդ մեկում դես, ուստի կանգնեցավ ու քնած իր հորքով, մինչ ինք դեռ շատ հեռու էր,
Հայրը դեսավ զայն եւ քթաց։ Վազելով անոր վիզին վրա ընկավ ու համբուրեց զայն։ Որդին ալ ըսավ անոր. Հայր, մեղանչեցի երկնքիդ եմ ու քու արջևդ, եւ ալ արժանի չեմ քու որդիդ կոչվելու։ Բայց հայրը ըսավ իր ծառաներուն. հանեցեք առաջին բարեքոդը եւ հագցուցեք անոր։ Մադանի դրեք անոր ցերկը ու գոշիկներ անոր ոտքերը եւ փերեք բարարդ զվարակը, մորտեցեք, ուդենք ու զվարջանանք, որովհետեւ այս որդիս մեռած էր եւ վերաբրեցավ, գործված էր ու գտնվեցավ եւ սկսան զվարջանալ։ Անոր երեց որդին արդներ, երբ եկավ ու մոտեցավ տան, լսեց նվագարաններու եւ բարերու ցայնը, ու իրեն գանչելով ծառաները մեկը, հարցափորձեց թե ինչ էր այդ։ Անա լսավ անոր, եղբայրը դեկավ, ու հայրդ մորթեց բարարդ զվարակը, որովհետեւ ողջ առողջ վերը ստացավ զայն։ Իսկ ինք փարգացավ եւ չեր ուզեր ներս մտնել, ուստի իր հայրը դուրս ելելով գաղաչեր անոր։ Անալ պատասխանեց իր հոր. ահա այս չափ տարի է որ կծառայեմ քեզի, ու բնավ կու բադվիրանը ձանց չրի, սակայն երբեք ուրմը չդվիր ինձի, որ զվարջանայի բարեկամներուս։ Բայց երբ եկավ այդ որդիդ, որ լապեց քու ունեցածը դворնիկներու հետ, մորթեցիր անոր բարարդ զվարակը։ Անա լսավ անոր. Որդյակ, դու միշտ ինձի հետ ես, ու ամբողջ ունեցածս քու գտե, սակայն պետք էր զվարջանալ եւ ուրախանալ, որովհետեւ այս եղբայրդ մեռած էր ու վերապրեցավ, կորսված էր եւ գտնվեցավ։